Շնորհակալություն, պարոն փոխնախարար, ես կարծում եմ մենք հիմա ձեզ հետ միասին քննարկում ենք ձեր նախաձեռնությամբ մասնակցային ժողովրդավարության առանցքային ինստիտուտներից մեկի կայացումը երաշխավորող մի օրենքի նախագիծ եւ այդ առումով անշուշտ շատ կարեւոր է սա։ Երկրորդը, ենթադրում եմ, որ հրատապությունը կարող է պայմանավորված լինել նրանով, որ առաջիկայում համայնքների խոշորացման գործընթացի զուգահեռ այս տեղական հանրաքվեի ինստիտուտը աշխանաբար պետք է իր համար ճանապարհ հարթի։ Այդ առումով երկու հարց ունեմ։ Առաջինը, եթե դժվար չէ հիշեցնել, խնդրեմ այսօրվա գործող օրենքով որ մարմինն է որոշում կայացնում տեղական հանրաքվե անցկացնելու վերաբերյալ ընթացակարգը էական չէ, ով է որոշում կայացնում։ Երկրորդ եւ ամենահիմնականը, հանրաքվեի արդյունքները պարտադիր իրավական հետևանքներ են ենթադրում։ Երևանի մասին օրենքում մենք ունենք նորմ, որտեղ ըստ էության մենք անցկացնում ենք տեղական հանրաքվե, բայց որի արդյունքները պարտադիր իրավական հետևանքներ չեն ենթադրում, այսինքն դա կոչվում է, եթե կարելի ասել, անդրդրել ենք հանրաքվե, բայց իրականում հանրային հարցում։ Հիմա Երևանի մասին օրենքի այս նորմի եւ ձեր կողմից առաջարկված օրենքի, որը վերաբերում է տեղական հանրաքվեին, կա հակասություն։ Չի գտնում արդյոք, որ այստեղ կարելի է մի հատ բացառություն, այսպես մի կետ գրել հղում կատարելով օրենքով այլ բան սահմանված դեպք, ինչ որ հասկանում եք, ինչ որ մի հատ ձևակերպում, որը մեզ հնարություն կտա այդ հակասությունը մերժել։ Եթե չկա հակասություն, ես ուրախ կլինեմ ձեր մեկնաբանությունը լսել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն նաև դրական գնահատականի համար։ Առաջի հարցի պատասխանը, պարոն Հարությունյան, դա օրենքի 11-րդ հոդվածի, տեղական հանրաքվեի մասին օրենքի 11-րդ հոդվածի համաձայն տեղական հանրաքվեի նշանակումը համապատասխան համայնքի ավագանու, իսկ եթե ավագանին ձևավորված չէ, համապատասխան մարզպետի որոշմամբ։ Ինչ վերաբերվում է տեղական հանրաքվեի պարտադիր իրական ուժ ունենալու, մենք փորձել ենք անել այնպես, որ որևէ հակասություն չլինի նաև Երևանի իրավակարգավորումներին, որտեղ Երևանը նույն իրավական կարգավիճակ ունի համայնք է եւ իր առանձնահատկություններով։ Մենք փորձենք առաջինից երկրորդ ընթերցում եւս մեկ անգամ դիտարկել, եթե որևէ հակասություն կա, մենք կուղենք։ Խնդրեմ, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն, պարոն փոխնախարար, ընդհանրապես ձեր ուշադրությունը ուզում եմ հրավիրել հետևյալ հանգամանքին, ենթադրում եմ, չեմ կարող պնդել, ենթադրում եմ, որ ենթավորական ակտերով ավագանու որոշումը տեղական հանրաքվեին անցկացնելու վերաբերյալ, որ այն դառնա իմպերատիվ նորմ եւ կենտրոնական դրական հանձնաժողովի եւ տարածքային հանձնաժողովների համար, ընդդուպիչը նաեւ հանձնաժողովների կազմավորելու համար, ենթավորական ակտերում ընդհանրակարգերը պետք է հստակեցնել։ Ես համոզված եմ, որ այնտեղ մենք խզում ունենք։ Շնորհակալություն։